Простите, а вы как бы родственница, да? Да, я. Ռուսաստանը ցնցված է Բրյանսկի ողբերգությունից 14-ամյա աղջիկը, որ որսորդական հրացանով գնացել է վարժարան, դասարան մտնելով կրակ բացել դասընկերների ուղությամբ։ Սպանվել է աշակերտներից մեկը, մի քանիսը ծանր վնասվածքներ են ստացել, ավելի ուշ ինքնասպան է եղել կրակ բացած աղջիկը։ Լրագրողները խոսել են սպանված աշակերտուհու Մաշայի հորաքրոջ հետ։ Ինչ է կատարվել, չգիտեմ, Սարմուհուս սպանած աղջիկը հենց նրա համադասարանցին է եղել, իմ տեղեկությամբ հենց դասի ժամանակ է ամեն ինչ եղել, ավելին չգիտեմ, ինձ ներս չեն թողել։ Կենսաբանության ժամն է եղել ուսուցչուհին հայ 26-ամյա Օֆելիա Մկրտչյանը։ Տելեգրամյան ռուսական ալիքները գրում են, որ նա իր մարմնով պաշտպանել է մի քանի երեխայի, ստանալով վնասվածքներ, 5 աշակերտ է հոսպիտալացվել։ Զենքով դպրոց եկած աղջկա մասին համադասարանցիները պատմել են, որ ինքնամփոփ է եղել, դպրոցում ոչ մեկի հետ չի շփվել բացի քրոջից, ցոցցանցերում գրանցված չի եղել։ Տեղեկություններ կան, որ նա այդ քայլին է գնացել համադասարանցիների հետ կոնֆլիկտի պատճառով, նրան տարիներ շարունակ դասարանում ծաղրել են։ Մենք ընտանիքներով մոտ ենք շատ, ավելի քան 10 տարի ճանաչում ենք իրար։ Ինչ են ասում, ինչ վարկածներ կան։ Որքան գիտեմ, բուլինգ է եղել նրա նկատմամբ։ Ինչպես է աղջիկ անվտանգության աշխատակիցների աչքի առաջ զենքը դպրոց մտցրել։ Ավելի ուշ պարզվել է, աղջիկը դպրոց է մտել հրացանը թղթերի համար նախատեսված գլանի մեջ թաքցրած։ Աղջկա հորը սպառնում է մինչև 2 տարվա ազատազրկում հրազենի անզգույշ պահպանման մեղադրանքով։ Լիլիթ Գասպարյան, 100։